Ողջույն սիրելի հետևորդներ, այսօր ձեզ հետ կիսվելու եմ թթվասերով և սերուցքով պատրաստվող կրեմի բաղադրատոմսով, որը ստացվում է շատ-շատ համեղ և թեթև։ Այն օգտագործում եմ և ռուլետների, և շատ ու շատ այլ խմորեղենների մեջ։ Դե ինչ, եթե հետաքրքրեց, ուրեմն մնացեք ինձ հետ և տեսեք ինչպես եմ այն պատրաստում։ Սիրելներս, նախ ասեմ, որ բոլոր բաղադրիչները պետք է լինեն սառը վիճակում։ Պատրաստման համար հարկավոր է 120 գրամ սերուցք, 150 գրամ թթվասեր, 30 գրամ շաքարի փոշի և վանիլ։ Դե ինչ, անցնում եմ պատրաստմանը, առաջին հերթին թեթևակի հարում եմ սերուցքը, այնուհետև ավելացնում եմ շաքարի փոշին և շարունակում եմ լավ հարել։ Հարում եմ այնքան ժամանակ, մինչև սերուցքը ամբողջովին պնդանա։ Ահա ինչպես տեսնում եք, արդեն սերուցքը ամբողջովին պնդացել է, ավելացնում եմ թթվասերը և շարունակում եմ հարել, բայց ասեմ, որ երկար հարել պետք չէ, որպեսի կրեմը չթուլանա, այսպես ուղակի թեթևակի հարում եմ, վերջում ավելացնում եմ նաև վանիլը, 1-2 րոպե նորից հարում եմ և վերջ, կրեմը պատրաստ է։ Ահա այսպիսի նուրբ թեթև կրեմ է ստացվում, ասեմ, որ կրեմը շատ քաղցր չեմ պատրաստել այս անգամ, քանի որ օգտագործելու եմ ռուլետի պատրաստման մեջ, իսկ ռուլետի մեջ բացի կրեմից օգտագործելու եմ նաև ելակի ջեմ։ Եթե դուք կցանկանաք ավելի քաղցր պատրաստել, կարող եք մի փոքր ավելի շատ ավելացնել շաքարի փոշին։ Իսկ ովքեր որ ցանկություն ունեն տեսնելու այն ռուլետի բաղադրատոմսը, որը պատրաստել եմ հենց այս կրեմով, հղումը կտեղադրեմ նկարագրություն բաժնում, կարող եք մտնել և նայել։ Դե ինձ սիրելիներս, մնացեք բարով, սպասեք իմ նոր ու հետաքրքիր բաղադրատոմսերին։ Ցտեսություն, մինչ նոր հանդիպում։